Երբ Աստված քեզ որևէ գաղափար է տալիս, նա չի նայում քո բանկային հաշվին, նա նայում է քո հավատին։ Երբ Աստված քեզ տեսլական է տալիս, կտա նաև հաճախորդներ, ռեսուրսներ և հնարավորություններ։ Պետք չէ հարցնել՝ ինչպես, ուղղակի պետք է վստահել նրան, ով քեզ ուղարկել է այդ ամենը։ Եթե նա այդ ամենը դրել է քո սրտում, նշանակում է ճանապարհը բաց է։ Կասկածների վրա կենտրոնանալու փոխարեն պետք է սկսել գործել։ Այո, սկիզբը վախենալու է, երբ դու չունես բոլոր պատասխանները, բայց հավատը ավելի արագ է շարժվում, քան փողը։ Սկզբում ռեսուրսներ չեն լինում, լինում է միայն որոշում։ Դու չես կարող այդ ճանապարհն անցնել մենակ։ Ճիշտ մարդիկ, ճիշտ հնարավորությունները, նրանք արդեն փնտրում են քեզ, բայց նրանք չեն կարող գտնել քեզ, եթե դու չշարժվես առաջ։ Եթե դու սպասում էիր նշանի կամ ճիշտ պահի, ահա այն։ Գրիր մեկնաբանություններում «Հավատում եմ» և թող քեզ մոտ ամեն ինչ ստացվի։ Եվ իհարկե միացիր 24 հազարից ավել թիմին՝ զարգանալով